Ողջույն բոլորին։ Այսօր որոշեցինք պատրաստենք հնդկական խոհանոցից շատ հայտնի եւ համեղ քաղցրավենիք ջալեբի։ Անհրաժեշտ բաղադրիչներն են 1.5 բաժակ ալյուր, 1.5 բաժակ ջուր, 2 թեյի գդալ սպիտակաձավար, 1/4 թեյի գդալ սոդա, 1 ճաշի գդալ թթվասեր եւ կերակրի գույն։ Ես վերցրել եմ նարնջագույն, կարող եք վերցնել նաեւ դեղին գույն։ Մեզ անհրաժեշտ է նաեւ սիրոպ, 1.5 բաժակ շաքարավազին, 1 բաժակ ջուր եւ 1 ճաշի գդալ լիմոնի հյութ։ Այստեղ ավելացնում են նաեւ համեմունքներից զաֆրան։ Ես չեմ ավելացնելու, եթե ցանկանաք դուք կարող եք ավելացնել զաֆրան։ Դե ինձ սկսենք պատրաստելը։ Չափում ենք 1 բաժակ 1.5 ալյուր, 안ցկացնում ենք մաղով, ավելացնում ենք սոդա, սպիտակաձավարը խառնենք, այստեղ կավելացնենք թթվասերը, մի փոքր գույն, և 1.5 բաժակ ջուր։ Չափում ենք նույն բաժակով։ Խմորը պատրաստ է, ծածկենք կափարիչով և թողնենք 2 ժամ հանգստանա։ Իսկ այդ ընթացքում պատրաստենք սիրոպը։ Պատրաստենք օշարակը, 1.5 բաժակ շաքարավազին, ավելացնենք ջուրը, մեկ բաժակ ջուր, խառնենք և դնենք կրակի վրա։ Հասցնենք եռման աստիճանի և թողենք մոտավորապես 8 րոպե եռա, որպեսզի օշարակը պնդանա։ Փորձենք, եթե մատերը կպչեն իրար, կնշանակի, որ սիրոպը պատրաստ է։ Անջատենք և թողնենք, որպեսզի սառչի։ Սիրոպին կավելացնենք կիտրոնի հյութը։ Սարչի, թավայի մեջ տեսնենք բուսայուղ և տաքացնենք։
հյուսայուղը պետք է լինի 3 սանտիմետրից ոչ պակաս, որպեսզի ջալեբիները չկպչեն թավայի հատակին։ Վերցնենք տոպրակը։ Եվ խմորի մի մասը տեղափոխենք տոպրակի մեջ։ Տենք ծայրից մի փոքր հատված կտրենք, պետք է տապակենք երկու կողմից։ Կարող ենք տեղավորել նաև երրորդը։ Նույնիսկ չորրորդը։ Այս երկուսը պատրաստ են, մի փոքր քամենք, չնայած որ շատ բուսայով ինքը չի վերցնում։ Տեղափոխենք օշարակի մեջ, 10 վայրկյան անց կհանենք։ Ահա եւ վերջ, իմ ջալեբիները պատրաստ են, առաջին անգամ էի փորձում, շատ լավ ստացվեց ու նաև շատ համեղ է, փորձեք, պատրաստեք և համտեսեք։